Angeleren, English 3 ABC, das inne, leisure, ժամանց. Վարժություն 1. Do you like to play? Դուք սիրում եք խաղալ? I like to play. Ես սիրում եմ խաղալ. When I am free. Երբ ես ազատ եմ. To jump and skip. Ցատկել ու թռչել. Among the trees. Ծառերի վրա. When I'm free, երբ ես ազատ եմ, I like to run, ես սիրում եմ վազել, and with my friends, իմ ընկերների հետ, to have some fun, զվարճանալ. Վարժություն 2. Read the dialogues and make up your own ones. Կարդացեք երկխոսությունները և կազմեք ձեր սեփականը. What do you usually do in your free time? Ինչ եք դուք անում ձեր ազատ ժամանակ? I like to play games with my friends. Սիրում եմ խաղալ խաղեր իմ ընկերների հետ. And you, իսկ դուք? I usually watch TV or listen to music. Ես սովորաբար դիտում եմ հեռուստացույց կամ լսում երաժշտություն. What do you usually do at your leisure time? Ինչ եք դուք անում ձեր ազատ ժամանակ կամ ժամանցին? I usually read books. Ես սովորաբար կարդում եմ գրքեր. I like tales. Ես սիրում եմ հեքիաթներ. And you, իսկ դուք? I like books about animals. Ես սիրում եմ կենդանիների մասին գրքեր. Վարժություն 3. What do you do in your free time? Ինչ եք դուք անում ձեր ազատ ժամանակ? I usually read books in my free time. Իմ ազատ ժամանակ ես սիրում եմ գիրք կարդալ. I like to watch TV. Սիրում եմ դիտել հեռուստացույց. I like play guitar and dance. Սիրում եմ նվագել գիտար և պարել. I like to skip. Սիրում եմ ցատկել պարանով. I like to play football. I like play football. Սիրում եմ ֆուտբոլ խաղալ. I like play basketball. Սիրում եմ բասկետբոլ խաղալ. I like to listen to music. Սիրում եմ լսել երաժշտություն. I like to go for a walk. Սիրում եմ զբոսնել. I like to go to the cinema. Սիրում եմ գնալ կինո. To go to the theater. Գնալ թատրոն. To go to the museum. Գնալ թանգարան. To go to the park. Գնալ այգի. Վարժություն 4. I am playing. Ես խաղում եմ, այսինքն գործողությունը կատարվում է խոսելու պահին. You are playing. Դու խաղում ես. He is playing. Նա խաղում է. She is playing. Նա խաղում է. It is playing. Նա խաղում է. We are playing. Մենք խաղում ենք. You are playing. Դուք խաղում եք. They are playing. Նրանք խաղում են. Հիմա պետք է հասկանանք երկու ժամանակային ձևերի տարբերությունները, որոնք մենք անցել ենք. Մինչև այժմ մենք անցել ենք ներկա ժամանակային ձևի միայն մեկ տարբերակ, որը սովորաբար կատարվող գործողություն էր։ Usually տերմինը մեզ արդեն ծանոթ է, այն նշանակում է սովորաբար։ I usually listen to music in the afternoon. Ես սովորաբար լսում եմ երաժշտություն երեկոյան։ Սա այն գործողությունն է, որը մենք հաճախ ենք կատարում ենք պարբերաբար։ Իսկ այն գործողությունը, որը կատարում ենք խոսելու պահին, գրում ենք այլ տարբերակով։ Օգտագործում ենք to be by-ի խոնարհված տարբերակը, I am, you are, he, she, it, is, we are, you are, they are։ Դրան ավելացնում ենք by-ի ձևը և ing վերջավորությունը. Playing, listening,
watching. Այս ժամանակային ձևի հետ օգտագործում ենք now, այժմ, հիմա բառը, ինչը ցույց է տալիս, որ գործողությունը կատարվում է խոսելու պահին. I am listening to music now. Ես հիմա լսում եմ երաժշտություն. She usually watches TV in the evening. Նա սովորաբար երեկոյան հեռուստացույց է դիտում. She is watching TV now. Նա դիտում է հեռուստացույց հիմա. He usually goes to the cinema on Sunday. Նա սովորաբար գնում է կինո կիրակի օրերը. But he is going to the cinema now. Նա գնում է թատրոն հիմա. The children usually play in the park after classes. Երեխաները սովորաբար խաղում են այգում դասերից հետո. The children are playing in the park now. Երեխաները խաղում են այգում հիմա. They usually go to the theater on Saturday. Նրանք սովորաբար գնում են թատրոն շաբաթ օրերը. They are going to the theater now. Նրանք գնում են թատրոն հիմա. Kate usually swims in the swimming pool on Friday. Kate-ը սովորաբար լողում է լողավազանում ուրբաթ օրերը. Kate is swimming in the swimming pool now. Kate-ը լողում է լողավազանում այժմ. Bob usually goes for a walk with his dog. Bob-ը սովորաբար զբոսնում է իր շան հետ. Bob is going for a walk now. Bob-ը զբոսնում է շան հետ այժմ. We usually speak English in class. Մենք սովորաբար խոսում ենք անգլերեն դասարանում. We are speaking English now. Մենք խոսում ենք անգլերեն հիմա. Վարժություն 5-ն առաջարկում է հիշել տրված բայերի ինգով ավարտվող ձևերը. Listen, listening. Go, going. Play, playing. Run, running. Skip, skipping. Swim, swimming. Ուշադրություն դարձրեք բաղաձայնով վերջացող բառերը, որոնք միավանք են, բաղաձայնը կրկնում են ինգից առաջ. Running, skipping, swimming. Վարժություն 6. Look at the pictures and say what they are doing. Նայեք նկարներին և ասեք, թե ինչ են նրանք անում. He is getting up. Նա արթնանում է. They are swimming. Նրանք լողում են. She is brushing. Նա խոզանակում է ատամները. The boys are playing basketball. Տղաները խաղում են բասկետբոլ. Վարժություն 7. Make up sentences. Կազմեք նախադասություններ. I am writing a test. Ես գրում եմ տեստ. You are playing volleyball. Դուք խաղում եք volleyball. We are listening to music. Մենք լսում ենք երաժշտություն. They are going to the museum. Նրանք գնում են թանգարան. The children are reading a book about animals. Երեխաները կարդում են գիրք կենդանիների մասին. The pupils are running in the yard. Աշակերտները վազում են բակում. Վարժություն 8. Ինչպես նկատում ենք, հարցականը կազմելու համար փոխում ենք պարզապես to be by-ի և դերանունի տեղերը. I am playing. Հարցականի ժամանակ դառնում է am I playing? You are playing. Հարցականը դառնում է are you playing? Is he playing? Is she playing? Is it playing? Are we playing? Are you playing? Are they playing? Ժխտականը կազմում ենք to be by-ից հետո ավելացնելով not մասնիկը. I am not playing. You are not playing.
He is not playing. She is not playing. It is not playing. We are not playing. You are not playing. They are not playing. Важություն Իննը. Look at the pictures and answer the questions. Նայեք նկարներին և պատասխանեք հարցերին. Is Jack reading a book? Jack-ը գիրք կարդում է? Yes, he is. Այո, կարդում է. He is reading a book. Նա կարդում է գիրք. Is Kate dancing? Kate-ը պարում է? No, she isn't dancing. Ոչ, նա չի պարում. She is listening to music. Նա լսում է երաժշտություն. Are the children watching TV? Երեխաները հեռուստացույց են դիտում? No, they aren't. Ոչ, չեն դիտում. They are looking to the animals. Նրանք նայում են կենդանիներին. Is Willie playing tennis? Willie-ն tennis է խաղում. Yes, he is. Այո, նա խաղում է. Վարժություն 10. To go to the cinema. A cinema goer. Գնալ կինոթատրոն, կինոթատրոն գնացող. To go to the theater, a theater goer. Գնալ թատրոն, թատրոն գնացող. Վարժություն 11. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What do you do when you are free? Ինչ եք դուք անում, երբ ազատ եք լինում? Do you like to play games after classes? Դուք սիրում եք խաղեր խաղալ դասերից հետո? What games do you like to play? Ինչ խաղեր եք դուք սիրում խաղալ? Do you read at leisure? Դուք ժամանցին կարդում եք? Ազատ ժամանակ, այսինքն կարդում եք? Do you listen to music? Դուք լսում եք երաժշտություն? Are you a cinema goer? Դուք կինո գնում եք? Do you watch video film at home? Դուք դիտում եք վիդեոֆիլմեր տանը? Are you a theater goer? Գնում եք թատրոն? Do you go for a walk when you are free? Դուք գնում եք զբոսնելու, երբ ազատ եք. Վարժություն 12. Do you know? Դուք գիտեք? There are a lot of cinema goers in England. Անգլիայում շատ կինո գնացողներ կան. The English often go to the Odeon. Անգլիացիները հաճախ գնում են Odeon. It is a big cinema in London. Սա մի մեծ կինոթատրոն է Լոնդոնում. You can see films and cartoons there. Այնտեղ կարող եք տեսնել ֆիլմեր և մուլտֆիլմեր. Վարժություն 13. Read the dialogue and say if Jack and Nick like to watch films. Կարդացեք երկխոսությունը և ասեք, թե արդյոք Jack-ը և Nick-ը սիրում են դիտել ֆիլմեր. Where are you going, Jack? Որտեղ եք գնում, Jack? To the cinema. Let's go together, Nick. Գնում եմ կինո. Գնում եմ կինո. Արի միասին գնանք, Nick. My brother is a cinema goer, and he says there is a new film at the Odeon. Իմ եղբայրը կինո գնացող է, և նա ասում է, որ նոր ֆիլմ կա Odeon-ում. That's a good idea. Let's go. Դա լավ գաղափար է. Գնանք միասին. Վարժություն 14. May. May նշանակում է. Կարող է. I may go. Ես կարող եմ գնալ. You may go. Դու կարող ես գնալ. He, she, it may go. Նա կարող է գնալ. We may go. You may go. They may go. Հարցականը կազմելու համար may-ը գալիս է դերանունից առաջ. May I go? May he go? May we go? May they go? Վարժություն 15. May I watch TV? Կարող եմ դիտել հեռուստացույց. May I go for a walk? Կարող եմ գնալ զբոսնելու. May I come in? Կարող եմ ներս գալ. May I open
The window. Կարող եմ բացել պատուհանը։ Վարժություն 16. Read the dialogues. Կարդացեք երկխոսությունները։ Hello, Kitty. It's me, Lily. How are you? Ողջույն, Kitty. Այդ ես եմ, Lily-ն. Ինչպես ես? I'm fine. And how are you? Հրաշալի եմ. Իսկ դու? I'm fine too, Kitty. Let's go to the theater today. Լավ եմ, Kitty. Արի այսօր գնանք թատրոն. I'm sorry, I can't. I'm very busy today. Ներողություն եմ խնդրում, չեմ կարող. Այսօր շատ զբաղված եմ. May I telephone you tomorrow? Կարող եմ զանգել քեզ վաղը? Of course, you may. Իհարկե կարող ես. Thank you. Goodbye. Շնորհակալ եմ. Ցտեսություն. Bye. Let's go for a walk. Արի գնանք զբոսնելու. Why not? Ինչու ոչ? I'd like to go to the museum. Ես կուզեի գնալ թանգարան. Let's go to the White Tower. Արի գնանք սպիտակ աշտարակ. Where is it? Որտեղ է դա? It is in the center of London. Այն Լոնդոնի կենտրոնում է. You can see a lot of interesting things there. Այնտեղ դուք կարող եք տեսնել շատ հետաքրքիր բաներ. Let's go. Գնացինք. Վարժություն 17. Do you know? Դու գիտեք? The English like to go to the Globe Theatre in London. Անգլիացիները սիրում են գնալ Լոնդոնի Globe թատրոն. It is a very old theatre and has got a long history. Սա մի հին թատրոն է և ունի երկար պատմություն. The Tower of London is a museum now. Լոնդոնի աշտարակը այժմ թանգարան է. The walls of the tower are white. Աշտարակի պատերը սպիտակ են. So people call it the White Tower too. Հետևաբար մարդիկ այն անվանում են նաև սպիտակ աշտարակ. Վարժություն 18. Read the words. Կարդացեք բառերը. Fit, guess, week, weekend. Pen, pencil. Seven, spend. Park, garden. Door, indoors, outdoors. Վարժություն 19. Learn the words. Սովորեք բառերը. A weekend. Հանգստյան օրեր. Weekends. Հանգստյան օրեր. People don't work on Saturday and Sunday. Մարդիկ չեն աշխատում շաբաթ և կիրակի օրերը. They have a weekend. Նրանք հանգստանում են. To spend. Անցկացնել. To spend a weekend. Անցկացնել հանգստյան օրը. I usually spend my weekend at home. Ես սովորաբար իմ հանգստյան օրն անցկացնում եմ տանը. A garden. Պարտեզ. Gardens. Պարտեզներ. A small garden. Փոքր պարտեզ. A nice garden. Գեղեցիկ պարտեզ. There are flowers in the garden. Պարտեզում ծաղիկներ կան. To play outdoors, indoors. Խաղալ outdoors, դրսում, indoors, ներսում. When we play at home, we play indoors. Երբ մենք խաղում ենք տանը, խաղում ենք ներսում. We don't usually play active games indoors. Մենք սովորաբար ակտիվ խաղեր չենք խաղում տանը. We play them outdoors. Մենք դրանք խաղում ենք դրսում. Վարժություն 20. I'd like to. Ես կուզեի, կսիրեի, կհավանեի. I would like to. Նույն իմաստն ունեն. Would you like to? Դուք կուզեիք? Վարժություն 21. Read the dialogue and say where Willy would like to spend his weekend. Կարդացեք երկխոսությունը և ասեք, թե որտեղ է Willy-ն ցանկանում անցկացնել հանգստյան օրը. Where would you like to spend your weekend? Որտեղ եք դուք ցանկանում անցկացնել ձեր հանգստյան օրը? I'd like to spend it in the country. Ես կցանկանայի այն անցկացնել գյուղում. My granny lives there. Իմ տատիկն ապրում է այնտեղ. Has she got a garden there? Նա այնտեղ պարտեզ ունի? Yes, she has.
Айо, уни. It's small, but it's nice. Այն փոքր է, բայց գեղեցիկ. Make up your own dialogue, asking your friends where they would like to spend their weekend. Կազմեք ձեր սեփական երկխոսությունը, հարցնելով ձեր ընկերներին, թե որտեղ են նրանք ցանկանում անցկացնել իրենց հանգստյան օրը. Վարժություն 22. Do you know, դուք գիտեք, the English work from Monday to Friday. Անգլիացիներն աշխատում են երկուշաբթից ուրբաթ. When Friday comes, they usually know where and how to spend the weekend. Երբ գալիս է ուրբաթը, նրանք սովորաբար գիտեն, թե որտեղ և ինչպես պետք է անցկացնեն հանգստյան օրը. On Friday evening, they say, ուրբաթ երեկոյան նրանք ասում են, Have a nice weekend. Մաղթում եմ ձեզ գեղեցիկ հանգստյան օրեր. Have fun. Զվարճացեք. Վարժություն 23. Read the text and tell how Kate spends her weekend. Կարդացեք տեքստը և ասեք, թե ինչպես է Kate-ն անցկացնում իր հանգստյան օրերը. Kate usually spends her weekends in the country. Kate-ը սովորաբար անցկացնում է իր հանգստյան օրերը գյուղում. Her granny lives there. Նրա տատիկը ապրում է այնտեղ. She has got a small garden near the house. Նա ունի մի փոքրիկ պարտեզ տան մոտ. There are a lot of flowers in it. Այնտեղ շատ ծաղիկներ կան. Kate likes to play outdoors. Kate-ը սիրում է խաղալ դրսում. She usually plays tag or hide and seek with her friends. Նա սովորաբար խաղում է բռնոցի կամ պահմտոցի իր ընկերների հետ. Her granny has got a horse, a cow and a dog. Նրա տատիկն ունի ձի, կով և շուն. Kate likes to play with the dog very much. Kate-ը սիրում է խաղալ շան հետ շատ. Its name is Toby. Նրա անունը Toby է. It is black and white. Այն սև և սպիտակ է. She often goes for a walk with Toby. Նա սովորաբար գնում է զբոսնելու Toby-ի հետ. Kate likes her weekends in the country. Kate-ը սիրում է իր հանգստյան օրերը գյուղում. She has a lot of fun there. Նա այնտեղ շատ է զվարճանում. Վարժություն 24. Answer the questions. Պատասխանեք հարցերին. Where does Kate spend her weekends? Որտեղ է անցկացնում Kate-ը իր հանգստյան օրերը? Չեմ պատասխանի, որովհետև պատասխանները դասի մեջ են. Who lives in the country? Ով է ապրում գյուղում? Is there a garden near the house? Տան մոտ պարտեզ կա? Does Kate like to play indoors? Սիրում է Kate-ը խաղալ ներսում? What games does Kate like to play? Ինչ խաղեր է սիրում խաղալ Kate-ը? What domestic animals has the granny got? Ինչ ընտանի կենդանիներ ունի տատիկը? What color is the dog? Ինչ գույնի է շունը? What is its name? Ինչ է նրա անունը? Does Kate go for a walk with Toby? Գնում է արդյոք Kate-ը զբոսնելու Toby-ի հետ? Why does Kate like her weekends in the country? Ինչու է Kate-ը սիրում իր հանգստյան օրերը գյուղում? Do you like to spend your weekends in the country? Why? Սիրում եք դուք անցկացնել ձեր հանգստյան օրերը գյուղում? Ինչու? Վարժություն 25. Fill in the words. Լրացրեք հետևյալ բառերով. Outdoors. Դրսում. Indoors. Ներսում. Spend. Անցկացնել. Garden. Պարտեզ. Cinema goer. Կինո գնացող. Listens. Լսում է. Busy. Զբաղված. We usually spend our weekend in the country. Մենք սովորաբար անցկացնում ենք մեր հանգստյան օրերը գյուղում. Pete often plays football outdoors.
Pita sovorabar խաղում է ֆուտբոլ դրսում. There are nice flowers in the garden. Պարտեզում գեղեցիկ ծաղիկներ կան. My brother is going to the cinema now. Եղբայրս գնում է կինո հիմա. He's a cinema goer. Նա կինո գնացող է. Jane usually listens to music in the evenings. Jane-ը սովորաբար լսում է երաժշտություն երեկոյան. I am doing my lessons now. Ես հիմա անում եմ իմ դասերը. I'm very busy. Ես շատ զբաղված եմ. Anne is always at home. Anne-ը միշտ տանն է. She plays with her toys indoors. Նա խաղում է իր խաղալիքներով ներսում, տանը։ Վարժություն 26. Fill in the missing letters. Լրացրեք բաց թողնված տառերը։ Tim usually spends his leisure at home. Spend. Բացակայում է ի տառը, leisure, ի և I տառերը։ He reads book or listen or listens to music. Բացակայում է թի տառը։ He likes to play indoors. Երկու օն։ When his mother is not busy, բացակայում է յու տառը, they go for a walk. Բացակայում է էլ տառը։ Վարժություն 27. Fill in 8 in 2 4. Լրացրեք։ Mary is going to the theater with my grandfather watches TV at leisure. Her friend. Մերին գնում է թատրոն իր ընկերոջ հետ։ Պապիկս դիտում է հեռուստացույց ժամանցի ժամանակ։ Bill goes for a walk with his dog. Bill-ը գնում է զբոսնելու իր շան հետ։ We play basketball in our free time. Մենք խաղում ենք բասկետբոլ մեր ազատ ժամանակ։ Վարժություն 28-ը առաջարկում է վարժություն 7-ը գրել տետրում։ Վարժություն 29-ը առաջարկում է վարժություն 9-ը գրել տետրում։ Վարժություն 30. Write according to the example. Գրեք համաձայն օրինակի։ The boys are playing football. Տղաները խաղում են ֆուտբոլ։ Are the boys playing football? Տղաները խաղում են ֆուտբոլ։ The boys aren't playing football. Տղաները չեն խաղում ֆուտբոլ։ Այսինքն վարժությունն առաջարկում է մեզ տրված նախադասությունները դարձնել հարցական, ապա ժխտական։ The children are drawing nice pictures. Երեխաները նկարում են գեղեցիկ նկարներ։ Are the children drawing nice pictures? The children aren't drawing nice pictures. Sam is reading a funny story. Սեմը կարդում է զվարճալի պատմություն։ Is Sam reading a funny story? Sam isn't reading a funny story. Nelly can swim well. Նելին կարողանում է լավ լողալ։ Can Nelly swim well? Nelly can't swim well. They have got a white cat. Նրանք ունեն սպիտակ կատու։ Have they got a white cat? They have not got a white cat. Kate must do her lessons. Kate պետք է պատրաստի իր դասերը։ Must Kate do her lessons? Kate must not do her lessons. They usually go to the country on Sunday. Նրանք սովորաբար գնում են գյուղ կիրակի օրերը։ Do they usually go to the country on Sunday? They usually don't go to the country on Sunday.
He often goes to the park with his friends. Նա սովորաբար գնում է այգի իր ընկերների հետ. Does he often go to the park with his friends? He often does not go to the park with his friends. Բաժություն 31. Write about your leisure time. Գրեք ձեր ժամանցի մասին. The questions will help you. Հարցերը ձեզ կօգնեն. Where do you spend your leisure? Որտեղ եք անցկացնում ձեր ժամանցը? I spend my leisure. Ես անցկացնում եմ իմ ժամանցը, գրում ենք վայրի անունը. What do you usually do at your leisure time? Ինչ եք դուք սովորաբար անում ձեր ժամանցի ժամանակ? I usually Եվ նշում ենք այն, ինչ անում ենք. Do you like to play indoors կամ outdoors? Դուք սիրում եք խաղալ ներսում կամ դրսում? I like to play նշում ենք կամ outdoors կամ indoors. Are you a cinema theater goer? Դուք կինո կամ թատրոն գնացող եք? Yes, I am. No, I am not. What do you like to spend your leisure with? Ում հետ եք սիրում անցկացնել ձեր ժամանցը? I like to spend my leisure with my friend. Սիրում եմ անցկացնել ժամանցը իմ ընկերոջ հետ. The words we know. Բառեր, որոնք գիտենք. To go to the cinema. Գնալ կինո. Theater. Թատրոն. Museum. Թանգարան. Park. Այգի. To listen. Լսել. To go for a walk. Գնալ զբոսնելու. In one's free time. Ազատ ժամանակ. At one's leisure time. Ժամանցի ժամանակ. To be busy. Զբաղված լինել. To telephone. Զանգել. A cinema goer. Կինո գնացող. A theater goer. Թատրոն գնացող. A weekend. Հանգստյան օր. A garden. Պարտեզ. To spend. Անցկացնել. To play indoors, outdoors. Խաղալ ներսում, դրսում.